14-ին Վրաստան նշվում է Պետական դրոշի օրը։ Օրվա արդի փախոքալակի ապակայի տանցաները կազմակերպել էին փոքրիկ միջոցառում, որին ներկային Շրջանային ժողովի նախագահ Նայիր Իրիցյանը, ախոքալակի փոխխաղակապետ Մկրտիչ Մղդեսյանը, տեղական ինքնակառավարման մարմնի այլ ներկայացուցիչներ, ծնողներ և հյուրեր։ Ապակայի տան տարբեր խմբակների սաներ հանդես եկան երաժշտական և պարային համարներով, ինչպես նաև ներկայացրեցին դրոշի ստեղծման պատմությունը և հնչեց վերացական երգեր՝ նվիրված տոնին։ Սակակելոս սախենցիպո դրոշը, Սակակելոս էրողնուլի սիմբորը, գերթան դա հիմթան էրթան, շելո է բուլիկնա Սակակելոս օրգանուլի կանոնի սախուտ վերսել, ռոմերի ձալաշի շեմիդա Սակակելոս պրեզիդենտիս մովալովիս շեմտրու Ինչպես գիտեք, Վրաստանը հունվարի 14-ին նշում է պետական դրոշի օրը, այդ օրը որպես տոն ընդունվել է 2004 թվականից նախագահի հրամանով, և մենք որոշեցինք այս տարի անդրադառնալ այդ տոնին, կազմակերպեցինք միջոցառում, որին մասնակցում էին մեր տարբեր խմբակների երեխաները, երգով, պարով, և ներկայացրին դրոշի պատմությունը, ինչ է խորհրդանշում, ինչ է նշանակում, ինչ դրոշներ է ունեցել Վրաստանը։ Իմ կարծիքով շատ կարևոր տոն է, որովհետև եթե պետությունն ունի պետական դրոշ, որը պետության խորհրդանիշն է, դա խոսում է նրա անկախության, սուվերենության մասին, և յուրաքանչյուրիս համար շատ կարևոր տոն է, որովհետև դրոշը իմ կարծիքով նաև յուրաքանչյուր քաղաքացու սեփականությունն է և արժանապատվության զգացում է առաջացնում բոլորիս մոտ։ Նշենք, որ Վրաստանի խորհրդարանը 2004 թվականի հունվարի 14-ին հաստատել է Վրաստանի պետական դրոշի մասին օրենքը։ Նույն օրը խորհրդարանի շենքի վրա բարձրացվեց սպիտակ և կարմիր դրոշը և փոխարինեց հնին։